Ողջույն բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս ուզորը, որը կարող եք օգտագործել ձեռնոցների, գլխարկների, փապուչների. Ես պատրաստում եմ փապուչ, որը որ շատ հեշտ է լինելու, կարող եք մեջտեղում հենց սա անել։ Սա գործել եմ ավելի նուրբ թելով, բարակ թելով, ավելի նուրբ է ստացվել։ Սա ավելի շատ տղաների համար է նախատեսված։ Ուրեմն ուզորը բաղկացած է 6 օղակից և 4 օղակ բարձրությունից։ Ես արդեն հավաքել եմ 22 օղակ, պետք է թիվը բաժանվի 6-ի պլյուս 2 օղակ անկյունների համար, 1 անկյան, որ ինքը սիմետրիա լինի, և 2 անկյուններին։ Ուրեմն, ուզորի համար 1-ին ինչպես միշտ գործում ենք, որ թելը ձիգ լինի, գործում ենք 2 թարս, չորս ուղիղ, ուզորը միայն այդպես է, առաջին շարկում, 1, 2, երկու թարս, չորս ուղիղ։ Կրկին երկու թարս, չորս ուղիղ։ Եթե դուք տղաների համար պետք է շարֆ գործեք, վերջինը գործում եք ուղիղ, ոչ թե թարս, որ եզրերը սինուն լինի։ Եվ 2 թարս, սա մեր ավելացված 2 օղակներն են, և վերջինը ինչպես միշտ թարս։ Միայն շարֆերի դեպքում եք գործում ուղիղ, և սա հանում այսպես, մնացած դեպքերում հանում եք այսպես։ Ուրեմն երկրորդ շարքում գործում եք ամբողջը թարս, այս ուղիղն էլ թարս, թարսն էլ, և ուղիղը հետևի թելից եք հանում, ոչ թե դիմացից, այսպես։ Երորդ շարք, առաջինը հանում ենք, գործում ենք 3 ուղիղ, 1, 2, 3, 2 թարս, չորս ուղիղ, 3, 4, 2 թարս, 4 ուղիղ, և վերջում կրկին պետք է մնա 3 ուղիղ, 2 թարս, ինքը ուզորը խաչաձև է լինում նրա համար, այստեղ, ուրեմն 1, 2, 3, և վերջինը թարս, 4 շարկը կրկին ամբողջը գործում ենք թարս։
5-րդ շարքից արդեն գործում եք ինչպես որ գործեցինք առաջին։ Հինգերորդ շարքը կրկին առաջինը թելը հանում ենք, երկու թարս, մեկ, երկու, չորս ուղիղ, այսպես մինչև շարքի ավարտ։ Եվ արդեն գործում եք առաջին շարք, երկրորդ շարք, երրորդ, չորրորդ, նորից առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, ամեն չորրորդից հետո նորից պետք է գործեք առաջին։ Մի քանի շարք բարձրանամ հիմա, հետո ցույց տամ ձեզ ինչպես է ստացվել։ Մի քանի շարքից հետո ավելի շատ հենց տղաների համար նախատեսված այս ուզորը։ Շատ նուրբ այսպես չերում, սրանք թարսեր են։ Այսօր այսքանը։ Եվս մեկ տեսանյութ կպատրաստեմ հատուկ տղաների ուզորների համար, որպեսզի ձեր տղաներին, ամուսիններին գործեք շարֆեր, գլխարկներ, ինչու՞ չէ նաև ձեռնոց։ Իսկ այսօր այսքանը, բակա։